Հունիսի 1-ին օծվեց նոյեմբերյանի սահմանամերձ Կողբգյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Արարողությանը մասնակցում էր նաև երկրի նախագահ Սերժ Սարգսյանը։ Բարձրադիր ու գեղատեսիլ վայրում գտնվող եկեղեցին կծառայի նոյեմբերյանի տարածաշրջանի 3 համայնքներին՝ Կողբին, Բերթավանին և Նոյեմբերյանին։ Բարերարը Տավուշի նորանշանակ մարզպետ Հովիկ Աբովյանն է։ Տեր-Կոմիտաս arczepiskopos Օհանյանը հայոց հայրապետի կոնդակով բարերարին և նրա ընտանիքին պարգևատրեց մեր եկեղեցու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշանով։ Սուրբ Հովհաննեսը կառուցվել է 3 տարում, ճարտարապետը Միսակ Մելքումյանն է, սրբանկարների մի մասի հեղինակը մայրաթոռի նկարիչ Անդրանիկ Անտոնյանը։ Իդեպ այստեղ տեղ են գտել նաև Տավուշի մանրանկարչության դպրոցի սաների աշխատանքներից։ Եկեղեցուն կից կառուցվել է հովվատուն։ Ունեմ մարզում մոտ 14 հոգևոր կառույցներ, եկեղեցիներ, մատուռներ և 15-րդ եղավ Սուրբ Հովհաննեսը։ Արդեն ձևավորվել են նորակառույց եկեղեցու Տիկնանց խորհուրդն ու երիտասարդաց միությունը։ Ժամանակի ընթացքում եկեղեցուն կից այլ խմբակներ ևս կբացվեն։ Օծումից հետո համայնքի բնակիչները մասնակցեցին առաջին պատարագին։ Այս տարածաշրջանը սահմանամերձ է Ադրբեջանին եւ ամբողջ սահմանով մեկ արյունն է թափված եւ հիմա մեր բնակիչները բոլորն էլ մենք փորձում ենք որ լինենք արժանի զավակը այս հողու ջրի եւ արժանի զավակը մեր մայր եկեղեցու, որ մեր մայրն է։ Գտնվում ենք սահմանային տարածքում, որտեղ որ մեզ պետք է ամրապնդենք մեր հողը, մեր ոտների տակ ամուրը զգանք, դա այսօր այս եկեղեցին է, Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Շատ լավ, գալիս ենք ուրախանում ենք, այս նման եկեղեցով, այս նման կառույցով։ Դա մեր հասությունն է, մեր ժողովրդի հասությունը մանայուն բան է։ Մերի Հովսեփյան, Գևորգ Ավագյան, եկեղեցական կյանք։